Երկրի վրա քայլող քաջարիութները և երկնքում սավառնող հերոսարծիվները։ Հեղինակ՝ Մատինա Մարինե Մանուկյան։ Գևորգ Գարեգինի Գևորգյան, ապրիլյան պատերազմի անմահ մասնակից, ծնվել է 1996 թվականի սեպտեմբերի 28-ին Լոռու մարզի Աքորի գյուղում։ 3 քույր, 3 եղբայր էին։ Գևորգը միջնեկն էր, համեստ, աշխատասեր, խելացի և շատ ուժեղ երեխա էր։ Առաջին դասարան գնացել է 2003 թվականին, հաճախել է գյուղի դպրոցը, սիրում էր ռազմագիտություն առարկան, նաև ստեղծագործական մեծ ձիրք ուներ, բանաստեղծություններ էր գրում, շատ հումորով էր, մեծի հետ մեծ էր, փոքրի հետ փոքր, փոքրամարմին ու վճիտ աչքերով երեխա էր։ Ասում են, խորը հոգի ուներ, ընկերներին օգնելու հարցում միշտ պատրաստակամ էր, օգնում էր նաև հարևաններին, իրենց տունն էլ տաքացնելու համար ձմռան անտառից շալակած փայտ էր կրում։ Սիրում էր ձիավարել ու ձի հեծած բարձրանալ սարերը։ 8-ամյակն ավարտել է 2012 թվականին և զբաղվել անասնապահությամբ ընտանիքի հոգսը թեթևացնելու համար։ Նաև հարևանների խոտն էր կապում, գումար աշխատում, իսկ աշխատած գումարը հորը տալիս։ Հայրը չէր ուզում վերցնել, քանզի որդու քրտինքով չարչարանքով վաստակած գումարն էր, ասում էր. «Քո աշխատածն է, ես ինչպես վերցնեմ քո վրա ծախսի»։ Բայց Գևորգն ասում էր, որ ինձ պետք լինի տնից նորից ետ կվերցնեմ։ Ասում են, հաճախ իրենց տան գործը կիսատ էր թողնում, գնում հարևաններին էր օգնում, հետո նոր գալիս իրենցը շարունակում։ 2013 թվականին ընդունվել է Ալավերդու քաղաքային համայնքի Ալբերտ Պապոյանի անվան գեղարվեստի դպրոցի քանդակագործության բաժինը։ Ընդունակ էր, լավ քանդակագործ դառնալու հեռանկարներ ուներ, բայց ընտանեկան պայմանները թույլ չտվեցին, որ շարունակի։ Սիրում էր լինել գյուղի սարերում, ձիավարել, պարույր սևակ կարդալ և բանաստեղծություններ գրել։ Տոնօրերից շատ էր սիրում Վարդավառը, երբ սարերում եղբայրներով ձի էին քշում, հետո իջնում էին գյուղ և սկսում խաղալ։ Սովորություն ուներ աղջիկներին ջրելու, միայն տաքացած ջրով, որ չհիվանդանան։ Բանակ զորակոչվել է 2015 թվականի հունվարի 20-ին Արցախ Ջեբրայիլ։ Մինչև բանակ գնալն այդ պահը գեղեցիկ նկարագրել է իր կարճ ու գողտրիկ ստեղծագործությունով։ Աշուն է եկել, հավաք են անում, ջահել տղերքին բանակ են տանում։ Ուր ես, արի յար, տես ինչ են անում, քո սիրած տղուն բանակ են տանում։ Զինկոմիսարը մեր դուռը թակեց, մայրս մոտեցավ ներս հրավիրեց։ Գնում եմ, մամ ջան, նորից ետ գալու, քո անույս ձայնը նորից լսելու։ Բանակում գնդացորդ էր, ծառայել է սիրով ու պարտաճանաչ, որի համար ստացել է պատվոգիր։ Ծառայողական պարտականությունները բարեխիղճ կատարելու, մարտական հերթապահության, զինվորական կարգապահության բարձր ցուցանիշների համար պարգևատրվել է Հայաստանի Հանրապետության Քաջարի մարտի կրծքանշանով։ Նվիրված ծառայության համար նրան լրացուցիչ արձակուրդի էին արժանացրել։ Երբ եկել է արձակուրդ, տան անդամները ուրախ զարմանքով նկատել են, որ հումորով և կյանքով լի իրենց տղան փոխվել, մեծացել ու ավելի լրջախոհ երիտասարդ է դարձել։ Եվ երբ սեղանի շուրջ ցանկացել են նրա կենացը խմել, նա կանխել է և ասել. «Առաջին բաժակը պետք է խմենք իմ ընկերոջ համար, որ զոհվեց իմ աչքի առաջ հակառակորդի կրակոցից։ Ես նրա արյունը զգացել եմ իմ մարմնի վրա»։ Ընկերոջ զոհվելուց հետո նրա մոտ նկատելի էին նյարդային և հուզական ապրումներ։ Շատ ծանր էր տանում ջեբրայիլյան մարտական դիրքերի կորուստը, և հրամանատարությանը պարբերաբար հարցնում էր, թե երբ են այդ տարածքները հետ վերցնելու։
Երբ արձակուրդ է եկել եղբոր Ժորայի ու հորեղբոր հետ զրույցի է բռնվել ու Ժորային հարցրել է. «Երբ ասենք ստացվի այնպես, որ մի օր պաշտպանության նախարարության մեքենան գա ու իմ դիմբերի, ինչ կանես»։ Ժորան 15 տարեկան մի պատանյակ լինելով շփոթվել է, հանկարծակի գալով կմկմացել ու պատասխան չգտնելով մի կերպ բարբառվել է. «Ես չգիտեմ, չեմ ապրի, չեմ դիմանա»։ Ու Գևորգը չգիտես ինչի համար նրա վրա զայրանալով, թե այդպես մի խոսիր, մեծ եղբոր իրավունքով ապտակել է Ժորային։ Ժորան փոքր-ինչ նեղվել է եղբորից, բայց հետո անգամ հերոս եղբոր անմահանալուց հետո կարոտով է հիշում նրա եղբայրական զրույցները և նույնիսկ այդ խրատական ապտակը։ Իսկ դու, Գևորգ ջան, տեսնես ինչ էիր մտածել, որ այդպիսի բան էիր հարցնում, կանխազգացում էր սա, թե գուշակություն, դժվար է ասել, բայց ես փորձեցի ընկալել ու հասկանալ մեր հերոսին, որ դրանով փորձել է ամրացնել եղբոր տղամարդկային ոգին, քանի որ բանակում, այո, ամեն ինչ էլ հնարավոր է լինել։ Այդ օրերին մի փոքր վատառողջ էր, կոկորդն էր ցավում, հայրն ասել էր. «Արի գնանք զինկոմիսարիատ, գնալդ մի 5 օրով հետաձգենք մինչև լավանաս»։ Նա համառորեն հրաժարվել է, ասելով. «Հո երեխա չեմ, իմ ընկերներն էլ են գնում, բա որ իրենց օգնություն պետք լինի, ես ինչպես իրենց մենակ թողնեմ»։ Եվ այդպես հիվանդ էլ գնաց, ու մի քանի օր անց սկսվեց չարաբաստիկ ապրիլյան պատերազմը։ Նա արդեն 1 տարի 2 ամսվա ծառայող էր, դիրքերում էր, անվախ կատարել է բոլոր մարտական հանձնարարությունները։ Իսկ օրեր անց, ամսի 19-ը, արյունոտ էր նրա ամբողջ գերդաստանի համար։ Վշտակեզ մայրը, տիկին Իրինան, ցավով է հիշում. առավոտյան հեռուստացույցը միացրի, համ գործ էի անում, համ Շանթի լուրեր է լսում, ու պատահաբար իմացա լուրը։ Մեկ էլ ասացին, որ Գևորգ Գարեգինի Գևորգյանը մահացու վիրավորում է ստացել։ Փառք ու խոնարհում մեր հզորին։ 15 տարեկան եղբորը Ժորային ասել էր, որ բանակից գամ, մեր սարերն են գնալու։ Մեր բգավոր սարն եմ երազում, որտեղ անցել է մեր մանկությունը։ Գևորգը շատ էր ուզում զինվորական դառնալ, չնայած տան հոգսը տեսնելով, ասում էր. «Ծառայությունից գամ, գնամ դրսում աշխատեմ, որ տունը կարողանամ վերանորոգել»։ Վերջին անգամ, որ արձակուրդ էր եկել, մայրիկի համար զինվորական կարգադրությունների մասին գիրք էր բերել ու ասել. «Մա ջան, կկարդաս»։ Ցավոք նրա վերջին ցանկություններից մեկն էլ եղել է, որ իր բանաստեղծությունները ոչ ոք չկարդա ու եթե զոհվի, իր հետ հուղարկավորեն։ Ընտանիքն այդպես էլ վարվել է։ Ինչ էր մտածել, որ պիտի զոհվի։ Կրկին դժվարանում եմ վերծանել այս լաբիրինթային առեղծվածը։ Քույրերից ու եղբայրներից Գևորգն ու Ժորան առանձնահատուկ էին կապված։ Եղբայրը կարոտում է նրան, նրա հետ անցկացրած ժամանակները, միասին ֆուտբոլ խաղալը։ Թախիծով ասում է. «Ամեն անգամ սպասում եմ, որ Գևորգը զանգի ու ես ինձ հետ եղած դեպքերը պատմեմ նրան, որովհետև միայն նրան էի վստահում»։ Ժորային Գևորգից մնացին լավ հիշողություններ ու մի շարք խրատներ։ Ինձ միշտ ասում էր, որ հարգեմ մեծին, որ վաղն էլ ես մեծանամ, ինձ հարգեն։ Ասում էր, որ ես չլինեմ, դու մամային ու երեխեքին լավ կնայես, չզայրացնես։ Իսկ ինչու պիտի չլինեիր, Գևորգ ջան, ինչու էիր այդպես մտածում։ Քույրը Սվետլանան ևս շատ է զգում եղբոր կարիքը։ Վերջինս օգնում էր քրոջը դասերը պատրաստելիս, իսկ երբ քույրը հարցնում էր,
մեզնից ում ես ամենաշատը սիրում։ Գևորգն ասում էր. կգամ, կասեմ, կիմանաս։ Այդպես էլ չիմացա, բայց բոլորիս էլ սիրում էր, բոլորիս մասին էլ հոգ էր տանում։ Արտասվաթոր, ասում է քույրը։ Դեռ մանկուց Գևորգը շփվում էր ոչ թե հասակակիցների հետ, այլ տարիքով մեծերի հետ, դառնալով ավելի խոհեմ ու աշխատասեր։ Ասում են, վերջին ժամանակներում հաճախ էր կրկնում, որ ինքը չի գալու, իրեն բերելու են։ Հարազատները չեն համակերպվում նրա կորստյան ցավի հետ և երկար ժամանակ ենթագիտակցաբար սպասում էին նրա զորացրման օրվան, հունվարի 20-ին։ Հունվարի 20-ը եկավ, անցավ, իսկ Գևորգն այդպես էլ չեկավ։ Ակամայից հիշեցի նրա Գագիկ հորեղբոր խոսքերը։ Ուզում էր գնայինք Բգավոր Սար։ Գևորգը գնաց ու իր հետ տարավ հայրենի Բգավոր Սարի կարոտը։ Այո, տարավ կարոտ, որ չես լրացնի ոչնչով։ Նա հետմահու պարգևատրվել է Հայաստանի Հանրապետության Արիություն և Արցախի Մարտական ծառայություն մեդալներով։ Փառք ու խոնարհում մեր հզորին։